carnaval de Sinatra. Gosto. Essa canção é minha. Ah, tem carnaval de Sinatra. Cara, é carnaval. Hoje é assim, Rafa. Não explica a demagogia. Não, não, só carnaval de Sinatra. Esse aí é de carnaval. Há uma de carnaval. Tudo de carnaval. Isso é uma evolução da minha vida. Isso. Não é bem. As mãos por São Paulo para Berlim. Vertical. Eu tenho que ir em Knavar, você me encarta no uso. Eu tenho assim Knavar, eu em Knavar, eu também cava só. Por exemplo, a Arábia de Sina é horizontal. Ah, drama não é de que suma. Horizontal, a barra, a pena não mostra. Eu tenho que ir em Knavar, você me encarta no uso. Tô bicho, não é mais banal, né? Eu não sei, eu não sei, eu não sei. Horizontal, Vos chilun hesa in vay vay nay hena tenuma man numa ke vos ona kan karavaru ikna varsi patasnan das es ikna varsi un vays Մասայականը վարությունը ճիշտ է ասում։ Սարկում է էգոիստական, իսկ դար բանի ժամանակ հորիզոնական ինքնավարություն, ինքը դառնում է հավասար։ Հիմա լավիկ սանոն իրան ինքնավարում է։ Լավիկ սանոն չէ։ Որտեղ ինքը ենթարկվում է, ասենք սարսարից։ Դու դեռ դու ես ենթարկվում սարսարից։ Դա դա ինքնավարություն։ Ա, համար մեզ մենք նավարջ եմ, ես ինք նավարջ եմ, իսկով ամիք նավարջ եմ, ինք նավար ոչ մեկա, սովետեր ոչ մենք չի կարանի, կարում ենք իրա վրա, բորիթյուն մի նավարություն, Սենց մի հատ բան ասենք, երբ որ մենք մեր վրա ընդունում ենք մի հատ մեծ գաղափար, ասենք սուամուրայները ընդունում ենք իրանց վրա մեծ գաղափար, իրանց իշխանի ծառայելու մեծ գաղափար, հա, այդ սաղ ծառայողները, իրանցները լավ քրիստոնյաները, քրիստոսի երկրորդ գաղտնիքը մեր համար մեծ գաղափար է, մենք բոլորս հավասար ենք այդ գաղափարի առաջ, երբ որ մենք ընդունում ենք, որ մենք ունենք մեծ Քրիստոս մի հատ ավելի տրանսցենդենտալ ավելի մեծ գաղափար, այդ դեպքում մենք բոլորս հավասար ենք այդ գաղափարի առաջ. Մենք առաջարկում ենք այդ գաղափարը, այդ դեպքում մեր ինքնավարությունը մեզ ապահովում է հավասարության։ Իսկ հովիվի ինստիտուտը